için Gürcan Pogut Vetsin Tas Pakas Aravut Vatçın Yeri Koyunu Bu laf takılısır Tasırkı Tasirek Astıcan'a Tekvetsi Safaryan Esel Cuvay Pogut'a Esel Petka Gınay Mert Gürtskar Հավատարիմ Սաշի մոտ Հավատարիմ Սաշին գիտեք գնունի Վերնի Սաշ էլի Շատ ուշացրեցի վախենում եմ արդեն գնացած լինեն Բայց համնադեպս գիճնեմ ժողովուրդ Ես ամի րոպե տուն մտնեմ Են մի կամերան տանն եմ թողել Եմ վերցնեմ Ես էլ նանսեն փողոցը Վայ, ես շենքի վրա գրածա Կոմիսյոն Ես Սովետի գրած Չայ նկատը Մեծ դե ինչ կոմիսյոն ուրջում դիշում Հուսերան էլ գրածա Կոմիսյոննի Դե, անա հետնել չկա իմ անան։ Կհիշացնեք, որ ստեղով անցնենք, անա հետ մատ հարցնեմ իրան։ Ես էլ մի վաղթ մանկապարտեզը։ Այն այկ ստեղ ոնց էր, որ մեր շենքը տարածքում էր։ Այստեղ աչի վրա ճանապարհ կար, ոտքով գնալու։ Մեր երևի կլնի այս ինք հարգանի շենքի հետևը ֆուտբոլի դաշտ էր Նենց որ Սովետը միշտ այդ նորմեքը պահպանում էր Ես կարծում եմ, որ ոչ մի շենք չէր կառուցվում առանց տարածք նախատեսելու երեխաների համար Վատ չերելնի հիմա էլ տնց նարմացիվներով թույլատրություն տային շինարարության Չարենց Սայատնովա Խաչմերուկ Ես Չարենցի վրա եմ կանգնած Թեքվենք Սայատնովա Այս շենքը Եվրոմիության դրոշն է, իսկ ձախից ինչ դրոշ է, չգիտեմ, իսկ մյուսը Արգենտինայի դեսպանատունն է, իսկ ներքև գրենք, ես էլ դեմ դիմաց են տխուր, Ռեստորան կաֆեն Ֆլագման Ու Ալեք Մանուկյան Նախկին Մռավյան փողոց Ստեղ կանգնեցի ես Ալեք Մանուկյանի վրա եմ Այնտեղ Վարդանանց փողոցն է Հիմա պետք է մուծեմ ոչ մի տեղ չկա գրած որ զոնան է Որոշեցի զանգտա Մարգարիտային, ինքը ամեն ինչ գիտի։ Մեկ էլ, աչքովս ընկավ, այ հենա անդեղ, տերը մեկ են, պեն նշանի տակ գրացա, ագոտի, ենց որ ագոտում եմ։ Սենց Հավակաձև այգի լուրջ հերախոս ուվախոս դե իչնենք տենենք Հավատարիմ Սաշը ընդեղ աթե գնացել արդեն
Շատ ուշացրեցի։ Ռեցանսկես դարավ։ Լավ, մի անգամից մուծելնել որ, թե չէ այդ մուծելն էլ եմ մոռանում հետո։ Այս շենքերը տենում եք։ Սրանք մոտարապես Տեր-Պետրոսյանի ժամանակ սարքեցին։ Հետո ով էր, չեմ հիշում, հանդիպեցի մի անգամ, ստեղ տուն էր առել, ու մի 7-8 տարի հետո, թե կարողա 10, համարյա 2 անգամ թանգացել էր, իսկ կարողա ավելի շատ, չեմ հիշում արդեն, բայց հիշում եմ, որ ասեց շատ ուժեղ զարմացա, որ տենց կարելի է փող վաստակել փաստորեն։ Այսպես Մամիկոնյանը ճյուղերի մեջով սլանում է։ Ես մտամ շատ շուտ եմ եկե, հա։ Հլը հավես չկա արագ գնալու, ճիշտն ասած։ Այնտեղից արդեն փողոցը փոխվում է, դառնում է Երևան քոչար։ Փողը մուծեցի։ Այստեղ ինչ-որ շինարարություն է գնում։ Աորտալարեր։ Այ, ես հիշում եք։ Ակվարիումներ։ Տենասելի աշխատում է, շուրնաս կասկածելի մութ տեսք ունի, լավ գնամ ժողովրդիս։ Հետ գալուց ուտ հարցերը կվորոշենք, ընդե խերվում Գրիգոր Լուսավորիչն Այրևան։ Ստեղքը հիշեք Լամանոսովի համալսարանն էր։ Մեր թորն էր սովորում, նկարել ենք դե ներսը։ Բայց հիմա կոնկրետ Արմենը Արձակուրդի մեջ է։ Չէ, բաց են, տենում եք, ես մարսերում հլը, որ համնային դեպես լույսերի մասնագիտացված, հա, աստեղից վաղտին մի հատ լուստրա առել ենք, են կողմից եկանք, ես կողմ էլ գնանք։ Այն համալսարանի շենքը Լոմանոսովի, բայց մուտքը որտեղից է, ստեղից է, մեքենայով գալիս ես, շլամբավոյը բացում են, եթե կարանաս համոզես, ոնդեղ արդեն լիքը տեղ կա կանգնելու։ Ես մասերը փակը, տենանք ներսը, քանի տոկոսնա բաց, դա ինձ մի բանա պետք էտ վերցնեմ, նացածը կարը փակել ունի, ես մասում, բայց ընդեղ կան, չէ երևի, աստեղ են շուտ փակ է, որ, ստեղ մի շուտ է փակվում, Արժը Ե Ոսել ասող պակ
Ne var ya aşağı bat. Biz gördüz çıkıp avcılığa buradan sürdü. Մնաց են պրախոտը, են էլ որ սախպագելի, ես էլ հավաքվում են։ Ախթան կեցոտ կլվի, դորմը դորը։ Ես իշ մութը։ Ես կանսին ապագում։ Անվեցի, սախպագա ապա։ Սախպագա։ Գործիկ պետք է առնեի, բայց ի՞նչ գործիկ, այլ գործիկի չարա կօգնեմ, բայց էլեկտրոն չեն կարա։ Ալմազնի դիսկա պետք։ Ալմազնի չէ, ալմազնի դիսկը ընդ է, դուսը։ Էլի գնա էլեկտրոդի տեղը։ Դուրդի, հիստացած ինչև վերջ։ Ալմազնի դիսկ, ես ամեն ինչը մենք լավ-լավը։ Լավա վերա։ Օպա։ Այդ միսերը անստում ես, ուզը տղերքը կայնատեն, ասեք է կանաստավորին։ Բաց ընդեից եմ գալի։ Աստիս։ Ա, ագեր։ Լավ, շնորհակ ալսուն ձեզ։ Ժամը վեցին է պագվում։ Լավ։ Համար դես խանութից առնեմ, բրցնեմ էլի ինչը։ Երկու կոպեկի տարբերություն պետք է լինի, չէ՞։ Հա, տենց է կանեմ։ Այն արևիկից կառնեմ, ընդ է հաստատ կա։ Են անկյունում։ Ես էլ ռեսպուբլիկական ստադիոնը, ես էլ փողոցը պետք չեկավ անցնել, Top Tools, գործիքներ, չէ, խորասուզվեցի, գործը արվեց, ես շենքը վերջապես, ապրում են արդեն, ընդել հեռախոսի համար է գրած, երևի հելը բնակարաններ ունեն, հա? Նա չգնանք ռեսպուբլիկականի կողմը, տենանք ինչ կա չկա։ Ես ինչ լավ դաշտա։ Ֆուտբոլի եսում համար ես դաշտը ստեղ տենաս, ես աստեղից էլ մտնում ես, ուտք էլ կա, ընդեղ էլ խաղում են երեխաները, բայց որդ են ապրում է տերեխեքը չէ ասկացա, այս շենքում կարողա չէ, մի խոսքով ես թաղի ֆուտբոլի դաշտը, կեղտու թաղա, ընդեղ էլ արևը, այս դեղնավուն ինչ որ նոր են սարքեր, մենակ ռեստորան չլնի աղբուրպես, չէ, ինչ որ զինանի շամյատ, Միրոպ է ստեղ չէ նախորքում էր, ինչ որ ներքին գործերի բաժան մունք էր,
Ես մեկը հիմա գնամ նկարեմ, կասեն հոպար չի կարելի, գնամ կա ես կարդամ ձեզ ասեմ ինչեր։ Չէ, ինչեր։ Դինամո Հայաստանի մարզական հասարակական կազմակերպությունը։ Մեմենները չերել է, հա։ Դա Դինամոն ընդ է, չի տղեք։ Բանա ստադիոնն է։ Չէ, չէ, ես մի շենքը։ Հոպար, սա է Դինամոն, հա, ես հա Դինամոն։ Հա, ես գիտեմ, բայց այն նակար է, սա խեն սարքեր։ Չգիտես։ Հա, համել հանրապետության ոստիկանության մարտական եւ ֆիզիկական պաստրաստականության բաժին։ Հա, ստեղել են պաստորին դահլիճ սարքել։ Բայց ընտիր դահլիճը քիչ էր։ Լավ չեմ հասկանում։ Էդ մի դահլիճը դորդու բեր շարեցին, մի հատ էլ կողքը սարքեցին։ Ընդ որում շատ ավելի փոքր է։ Քարե պայթի երկու հարգանի է։ Տակիր ես մեկը աշխատում է, ընդեղ նախտ մտան պարապմունքի տղեքը։ Ասին երկուսն էլ աշխատում է։ Եսի հիննա հոպար, եսի թազենա, պարզա հոպար, ես այս էլ կարան ընդեից էլ մտնեն, չէ տեղկը, ադե հոպարը հրդեից մնատ կամբոն։ Հա բոսո։ Լուրջ տեղեր, նստած տեղերը բանը հիշում եք են, համերգի մասին, որ պատմում ես, տեղեր, որ գոռում ես Ջիմի Հենրիքս։ Բարի գալուստ։ Սա գրած է բարի գալուստ։ Ստեղ փագա սլակը։ Ուրա, ապես փակը։ Հայաստանի Դինամո մարզական հասարակական կազմակերպություն պահանջվում է, մտնեմ ասեմ հավաքարար եմ ուզում աշխատում։ Ցենտրը շատ լավ տեսքում է։ Ես տեղից է գնանք, դահլիճը նայենք, այո ես բոքսը գնամ, բայց են մյուսից, քինգ բոքսինգը ոնց է կոչվում, դահլիճն էլ կան, նստարաններն էլ կան, ամեն ինչը կա, ինչ լավը, այ, կարատե է անդե գրաջվով, որդ ես էլ, ես հիմա կարատե է, որ շմյակամ չան տես է կարատե, կենթանի է լինը կատի ունում, դետուք ծելևզրով շատ եք տես է, աստե դարպաս էլ կա, կարան հենտբոլը, խաղան, հեսի չեն գորում անընթատ, այս լուրջ մրցում անդենայեք դատավորներ բան են նստաց։ Չէ հանեմ մի քիչ, զումով նկարեմ։ Հախուս պիս խպես չանեմ։ Ես էլ աչոքներ հաշվողները։ Արձը չէ իրավիճակը ժողովուրդ, նա չենք նստելու մրցում նայենք։ Հա, նայեք ընդեղել էդ նոր մասնաշենքն է, հա երևի, արդեն շարնակվում։
Երևելի, բայց քիա տուֆի պատ։ Դե խոսքովեն ուղղությամբ չոր մի տեղ է, էլի։ Անպայման չի սաղ իմանանք ինչ կա, չկա։ Կարևորը դրամատուրգությունս ուժեղ բարձացավ, որտեղ վերջին անգամ ուստեղի սա շատ տխուր վիճակում էր։ Կարող են դինամո լողավազանն էլ մի օր խելքի բերեն։ Դե հավես էր։ Տեսակ ալմազի ձիսկը ինչ լավ էր։ Ճիշտ է, հիշում են այն շենքը ոստիկանությունը գրած այս ծառերի մեջ միտեղ, այս էլ մեր ծիրանը, այն էլ նորակառույցը, այնտեղ, այսինքն ոստիկանության շենքն էլ էս ցածրնա, սա էլ է նոր, այս էլ կենտրոնական կատելնի խողովակը, հիմա էլ տենց բան չկա, չէ։ Այս մասերում, այս փոքր տներ բան սախ, ադրբեջանցիներ էին, թե թուրքեր էին ապրում, չէ։ Հետո պատերազմը սկսեց, գնացին սախ։ Իմիջալուց մի մոմենտ այս մեծ հրապարակը, որ կա ստադիոնի առջև, հա, ստադիոնը կոչվում է Վազգեն Սարգսյանի անվանը, ասեմ մի դեպ, այս մեծ հրապարակը, հիմա ասեմ չեք հավատա, երեկոյան լրիվ ծաղիկ ծախողներ էին, բիրիկ ծաղիկ էին ծախում, էժան էլի, առնում էին, հետո գուտկեքից բանից ծախում էին։ Հետո որոշեցին վերացնեն, մեկ էլ վերացավ։ Ես իմիջալյուս նկարած ունեմ, այն շենքը որ կա, որ շենքնա։ Լավ, մի խոսքով են դիմացը հետ բարձրահարկ էր 12-րդ հարգից հյուրեի գնացել, որեղ բորես տղայի մոտ, ու ինձ պատմեցին, ես լավ զարմացա, ու հետո նկարեցի, կամերայով է ինչ-որ զումով բանով մոտեցրեցի։ Լպորձենք միած ստադիոն մտնենք, ինչ եք ասում, արագ ասեք, որտև երկար ճանապարհ պտի գնամ, հետե առանձնապես ցանկություն չունեք, բայց ինձ է հետաքիր, չէ գնացինք։ Այս արձանները իմ փոքր վաղ հաստատ չկային, որտև սենց գեղեցիկ կանգնած, աղջիկ կհիշեի հաստատ։ Հա, ես նոր են դերել, ինքս ինձ այդ համաձայնության եկա, ես էլ մի հատ ճիշտ կարդանք անունը, Վազգեն Սարգսյան ինչ է գրած, լավ ժողովուրդ ջան, դուք կարդաց եք էլի, ակնոցները չեմ հակել, հա, հասարակ բան էր գրած, անվան հանրապետական մարզադաշտ, ես էլ մեր զինանիշը,
հա բայց ես հիննա չէ հոգել են վրոջի չէ սա ինչ որ ուրիշ բան է երևի մեդալա ինչա ա ես վիպնա վիպ մուտքնա այլի ճիշտ է արևմտյան տրիբունայում պտի լինի ես էլ Վազգեն Սարգսյանը ողջույն Փորը փոշման հերացա ստադիոնից։ Այստեղ պարզվում է առանջվի որ կա անվտանգության տեղնա։ Եկան ընդե ասեցին Հոպար ջան, ստե չի կարելի։ Իսկի այս հրապարակը չի կարելի եկել այսքան։ Հենց որ էլ պետք է համարենք բախտներս բերեց։ Ասեց նավ է լրի սախ տրիբունեքի վրա։ Խաղի օրը հարի նկարի։ Լավ է, Դինամոն ստրամադրությունս բարձրացրեց, որ նույնիսկ անվտանգության աշխատակիցը չկարացավ փչացնի։ Ես մտնեց։ Կարող է բանով Այսինքն լավ ջրում են, խնամում են։ Տեսակ ինչ լավ հասանք, թոփ թուլն էլ փագեցին։ Արշին բան կնա, հա։ Արևիկը այն վախտնել էր փակ։ Ոնց որ լավ էր ստադիոնի կողմը կա թուփ թուլը։ Տեսա։ Եկեք մի հատ այս փողոցով գնանք, էլ հլը։ Այստեղ մենք բարեկամ ունեինք այդ փողոցի վրա։ Գնանք մինչև իրանց շենքը ու հետ գնանք։ Կարծեմ փողոցը Քաջազնունի էր կոչվում։ Ընթացքում կճշտենք։ Վարդանանցից դուրս եկանք։ Հատ էլ ընդեղ են որոշը շենք կարություն։ Տենասելի սրանաման են կարությելու։ Վրսուր չասեմ մի 20 տարի տևեց ես շենքի կարությունը։ Կենտրոնացանք ես փողոցի վրա։ Ես մեկը դպրոցա ոնց որ։ Պրինցիպի իհարկե նկարել եմ ես փողոցը։ Աչը մի շուման է տետեինք, թե մենակ է։ Մի տեղ չկա փողոցի անուն գրած։ Էլի պտի ինգնեմ սրան նրան։ Ալես զզվելի խողովակներին նայեք նագլի ձևի։ Ես փողոցի անունը կարող է իմանալ։ Ես Վարդանանցն է։ Չէ, այն Վարդանանցը։ Չսենց մինչև այս անկյունը Վարդանանց փողոցն է։ Հա՞։ Վարդանանց 26/1։ Ես չեմ իջ։ Քաջազնունի է։ Վրացյանն է ես, չէ։ Վրացյան։ Վրացյանն է։ Հա։ Անդեվում շար գրած է, գիտեք, հեշամատ։ Հա, վերացան, ուրեմն սխալ էի Քաջազնունին։ Հա, էլի ժողովուրդ է սա գրացավ, վերացյան։ Հա, ես դպրոց, հա։
Հա։ Հա, շուտ դպրոցը։ Բայց քաջազն ունի որտեղից անցել։ Միտքս։ Այս լավ, ասենց մեծ գրածո։ Թիվ 57 հիմնական դպրոց, բայց Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանի դպրոցն, այսինքն այնց դպրոց է, էլի ժողովուրդ։ Ինչ-որ մի վաղ վերանորոգել են։ Պարկետ են ծախում, ակվա սիստեմ, հա, ինչ-որ քաղաքում կա, տեխնոթերմ, այո, են կողմերից եկանք, այն բարեկամների տունը ուրը, ես մի բանը նոր են սարքես, մոխրագույնը ոնցոր չէ, բայց էլի պետի գնամ երևի։ Ես ինչը։ Գրածը Սիկտիվկար։ Ասինքն։ Ասը մոտնանք։ Ես էլ սովետական շենք, ես մեքենան է գալիս է վրես, չէ կանգնեց։ Ես է անելուկային Սիկտիվկարը։ Զալ տարժեստ։ Այը, նենք հայերեն ոնց է։ Դե ասեք հայերեն ոնց կլնի զալ տարժեստ։ Ես էլ մտածեմ, մինչև հասնենք։ Հանդես, հա, հանդեսություն։ Վայթը։ Այո, հանդեսությունների սրա։ Ասքը Սիկտիվկար։ Երևի այդ մարդ ընդեղ է փողերը աշխատել, հա։ Իշնորակալություն քաղաքի Սիկտիվկարի, ինչ-որ ցուրտ տեղա չէ ձմեռները։ Որ այ մարդիկ մեր բարեկամների տունը ասուր եկա հասա, երժել ես քան գնում էինք։ Դե ваше вахт. Երիտասարդ է, երևի չէի նկատում։ Ինչ է գրած։ Մս աշխար։ Մս աշխարը, հա։ Հա, մս աշխար։ Բա ծաղիկներ իրանք ունեն մս աշխարում։ Մս աշխարում չի, դրսում է։ Դրսում։ Բարև ձեզ։ Մսերը ներսում են, ծաղիկները դուրսն են։ Գափո։ Ասինքն։ Գափոն նկարիչ էր, չէ՞։ Մեզ ներև երկու փեյով չէր։ Սովետը հակին շենքեր ասարքը։ Պալիտրը, հա չէ, նկարիչների համար չի, մալյարների համար է պալիտրըն։ Չէ, ժողով, չգտա ես աշկիս, մեր բարեկամի տունը
Ափսոս։ Ես աշկիս արդեն դուրս են գալիս Կուզնիցով։ Ժողովուրդ կարող է Կուզնիցովն են փոխեք Քաջազնունի են սարքը, հա։ Կարող է, գիտեք։ Գայթ Ծիրան։ Հա, սպասեք, մոռացել էի։ Ես պետք է ախր։ Հա, ես ապա, փողոցը նորմալ գրած ոստեղ։ Վրացյան։ Սիմոն էր, չէ՞, ոնց էր անունը։ Հա, ես էլ սնսմյակ։ Ես ինչ ձեներ է անում։ Հա, սնսմյակ։ Համարը շուկա մտանք։ Մենք Ծիրանից դուրս են գալի։ Լավ։ Հիմա սենց որ գնամ, ես իմ ես ինչ փողոցա, լմիրոպ ենդեղ գրացա, երիկա մարդկանց նեղություն տամ գնամ կարդամ։ Այո, Քաջազնունի, Կուզնիցովը դարել է Քաջազնունի։ Կուզնիցովը ռազվեչիկ էր, չէ՞, ոնց էր։ Բայց ինչ հետաքրքիր սարքել է նստունը։ Նոր է։ Սմայլ։ Էլի թարմիս։ Ինչ է։ Ա, տաքսի էր ուզում ասի չես նստելու։ Միշտ թարմ մսամթերք։ Ժողովուրդ է ստայանք այս 15 րոպե մնաց, ես քան մանեք, այ մարդ։ Այդ վաղ տեկեք ես նախ վճարեմ, հա։ Հետո էլ, բայց հրաժեշտի գործընթաց է, ես որ անջատվում եմ, Անահիտի ասաց, կարողը ժամ պատարակ կորցնեմ։ Ես հիմա ասեմ, որ դեղ ենք, ես Քաջազնունի փողոցն էր պաստորեն, նախկին Կուզնիցովը, ընդեղ Նարդոսնա ուղահայաց, իսկ ես կողմը, դե դուք ասեք, ես կողմը ինչ փողոցա կտրում ուղահայաց, մտացեք մինչև հասնեմ Խաչմերուկ։ Ստեղել իհարկե որեխորս տաղան էր ընտանիքով ապրում է շենքում։ Այ հենց ինանց մոտից է հետ յարմրկան նկարել ծաղիկների ստադիոնի առջև։ Իրանք 12-րդ հարկում են ապրում։ Այսօր էլ սենց Երևան։ Ես Սևանի լավաշը ստեղ են պատրաստում։ Մայս գիտեի Սևանից են բերում։ Մենք էլ ենք իմիջալուս Չինարից Սևանի լավաշ առնում։ Հա, մի րոպե ժողովուրդ, ես անջատեմ, միաց սասել մտնենք, տենանք են Ծիրանի կանյակը կա Կիլիկիայի, այս մասերը բաց թողենք ես անգամ։ Եկա հասա Գրիգոր Լուսավորիչ, էլի չէի նկարի, բայց սենց մի հատ բան զարմացրեց։ Նայեք, սենց գեղեցիկ շենք է, բայց սենց առջև է բան են սարքում։ Հետ չեմ պատկերացնում ինչ առնել է շենքի հետ։ Զարմանալի է։ Անդեղ էլ սասը ժողովուրդ։ Գնացինք։ Անդեղ հլ նայեք ինչ հզոր շենք է։ Թափանցիկ։ Թափանցիկ է։ Ես են Ռասիայի շարունակությունն է։
Սուկես անանց Կանյակները որտեղ են սրանց Դուք աշխատող եք Ասեք կարող Կանյակները որտեղ են Այս այս կողմ Իսկ այս բաժնի աշխատող կա այս այս կանյակ ունեք Այս կանչեմ Բայց ստե կանյակներ չեն դինիները Հա հա Այո Չէ նայրի այս Ինչ թվաց է Ծիրանին Լավ ինչև աշխատողը գալ մենք մեր խելքով Շանդուր երաշտությունը ինչ եմ անելու չգիտեմ Դարսի պես սրանք էլ ամենապոպուլյար երաշտություններն են չես Չէ, սենց աչքով նայեցի չկա Մի հատ նայի էլի տղա ջան Այս կանյակից կա Կիլիկյան Հա ջան Տեսել եք դուք Ծիրանի է, Ծիրանի կանյակը Որտեղ նայել եմ չի եղել Սասերում չեմ նայել, բայց ձեր տուփի մեջ պետք է լինի, կարողա վերևն է պետք նայել։ Ինչքան թանկ, կարողա սայել է թանկ։ Ոբշեմ նիղթ, եղավ, շնորհակալություն ձեզ։ Հայաստանում չկա, եթե Սասում էլ չկա, էլ ինչ ասեմ։ Ես էլ հիշում եք, մեր ուկրաինացի հայրենակիցների նվերը Երևանին ստեղել հրաժեշտ ենք լավ մնաք միշտ առողջ եւ խաղաղ երկինք